Առաջին անգամ 6 տարվա մեջ, որ ես ազգային ժողովի պատգամավոր եմ, վերջապես այստեղ է Սերժ Սարգսյանը եւ կարող ենք նրան հարցեր տալ, կարող ենք ելույթներ ունենալ եւ սա ինչու է շատ կարեւոր, որտեղ մինչ հիմա որ եկել է, նրանք կապ չեն ունեցել ոչ մի բանի հետ։ Մենք այնպիսի պետական կառավարում ունենք Հայաստանում, որ ունենք fake պաշտոնյաներ, fake մարդիկ, fake պաշտոնյաներ, fake ինստիտուտներ։ Անգլերենի թարգմանությունից դա նշանակում է կեղծ, որ ոչ մի բանի հետ կապ չունեն։ Եվ վերջապես ունենք իրավիճակ, որ մենք կարող ենք թիվ 1 պատասխանատուին ասել այն, ինչ որ կա, այն, ինչ որ տեղի է ունենում։ Որտեվ այնպիսի քաղաքական համակարգ է ձևավորված, պարոն Սարգսյան, որ ում ինչ ասում ենք, ասում է ես կապ չունեմ, ու ձեր նկարն ա ցույց տալիս, ձեր նկարը ցույց ա տալիս, ասում է իրան, ինքը, իրան ասեք։ Էսա, էս երկրի քաղաքական համակարգը։ Ու մենք խոսում ենք ռեֆորմների մասին, բարեփոխումներ, չգիտեմ ինչ, ձեզ պետք է խնդրել, որ դուք ոչ մի բարեփոխում այլևս չանեք։ Ինչքան դուք բարեփոխում եք արել, այնքան Հայաստանը ռեգրեսի ապրել։ Ինչքան մենք փորձել ենք լավ բան անել, բնականաբար դուք, մենք էլ ասենք, եթե մի լավ բան ասենք, երևի լավ բան են ուզում անեն, դուրս է եկել վատ բան, լավ բան չի ստացվում, չի լինում, տեսնում ենք տեղի չի ունենում դա։ Եվ պարոն Սարգսյան, մենք այլոր վերջին տարիներին, պարոն Սարգսյան, որոշակի բան կար, միտումներ կար, ինչ որ մարդկանց լուսաբանում են բան, վերջի անգամ ասենք հայլուր հաղորդումը դուք երբ եք նայել, այդ հաղորդումը ձեզ դուր է գալիս։ Պարոն Սարգսյան, ձեր առողջապահության նախարարը ամեն օր մտածում է ինչ անի, որ մարդկանց համար անհարմար լինի, նա ձեզ զեկուցել է դրա մասին։ Ձեր տրանսպորտի նախարարը կարծում է, որ երկրի թիվ 1 պրոբլեմը աճ ղեկն է, ու ինքը պետք է դրանով զբաղվի, որտեղից եք դուք գտնում այդ մարդկանց։ Ես ուղղակի ապշացեմ, թե ոնց կարելի է այսքան հավաքել մարդիկ, ովքեր չգիտեմ ինչով են զբաղված, բայց ոչ մի բանով, որը ուզում է Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացուն, իրանք զբաղված չեն։ Այստեղ զեկույցներ են ունենում տնտեսական աճ, նոր պարոն Մինասյանը ասաց, ձեր զեկույցը, մնացած զեկույցները, մի հատ պարզ հարց, հյուսիս հարավ ավտոճանապարհը չի վերջացել եւ 30 քանի կիլոմետր ճանապարհ կառուցվել։ Եվ դա սկսվել է այնտեղից, որտեղ ամենալավ ճանապարհն էր, պարոն Սարգսյան։ Կարելի է դա այնտեղից սկսել, որտեղ ամենավատն էր։ Բարձ հարց, 10 տարի է, 10 տարի է, հյուսիս հարավից են խոսում։ Պրոբլեմը նրանում է, պարոն Սարգսյան, որ բոլորը գիտեն, որ դուք ոչ մի բան չեք փոխելու։ Ոչ մի բան դուք չեք փոխելու։ Բոլորը մտածում են, որ դուք շարունակելու եք այնպես, ինչպես որ կա, պահպանել այս համակարգը եւ այդ մարդկանց։ Միակ դժող մարդը, ես կարծում եմ, այս վերջին փոփոխություններից, որ փոխվել է, դա մեր շարգելի Գալուս Գրիգորիչն է։ Ուրիշ փոփոխություն մենք չենք տեսել։ Ոչ մի ուրիշ բան դուք չեք փոխում։ Եվ ուրիշ բան ասեմ, պարոն Սարգսյան, մարդիկ գիտեն, ու ես վստահ եմ, որ հիմա որ դուք դառնաք վարչապետ, դուք նշանակելու եք Էդիկ Նալբանդյանին Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար։ Մի մարդ, որը արտաքին քաղաքականությունը երկրի ձախողելա։ Ես վստահ եմ, դուք իան նշանակելու եք։ Ես վստահ եմ, որ դուք նշանակելու եք ես նույն առողջապահության նախարարին, տրանսպորտի նախարարին։ Գիտեք, մարդիկ ինձ ասում են, գիտեք, որ վարկ կա, մենք նորմալ ենք համարում, մենք կարծում ենք, որ այո, տրանսպորտի նախարարը պետք է այդ վարկից օգտվի, տներ սարքի իր համար, չգիտեմ, ես ինչ անի, բայց նաև մենք մտածում ենք, որ պետք է ճանապարհը սարքի, այսինքն բացի այն, որ ինչ որ արելա, ճանապարհն էլ սարքի։ Հիմա վարկը չկա, տները կան, սաղ փողերը կա, սաղ հարուստ են ու երջանիկ, ճանապարհը չկա։ Այսինքն սպարս հարցեր կան, որ այդտեղ պետք չի բարդ թվերից, չգիտեմ ինչերից խոսալ, որ գիտեք ինչ կա, մենք էսա, չգիտեմ ինչ են կարել, ոչ մի բան, ինչ են կարել, ինչ ա փոխվել այս համակարգում եւ ձեր ստեղծած համակարգը։ Դուք ելույթ եք ունեցել, ասել եք, որ ես դեմ եմ պարլամենտական համակարգին։ Հիմա նայում եմ ձեր հարցազրույցները, նոր է ստեղել, ասեցիք, այս համակարգը փող զսպում է, հավասարակշռում է, հակակշիռներ կան, եթե փող զսպեր մի բան, եթե հակակշիռներ լիներ, այս խորհրդանում այս շենքում հարցեր կլուծվեին։ Այստեղ ոչ մի հարց չի լուծվում։ Այստեղ ինչ քննարկում ենք, մարդիկ նայում են ձեր նկարին, այնտեղ բան իրան ասեք ինքը։ Այս ձևով մենք չենք կարող առաջ շարժվել։ Սա ուղղակի փակուղի է, պարոն Սարգսյան։ Եվ մենք եկել ենք այստեղ ձեզ ասենք, որ մենք դեմ ենք ձեր երրորդ պաշտոնավարման ժամկետին։ Մենք եկել ենք այստեղ առաջին անգամ օգտվել այս հնարավորությունից ձեզ ասելու, թե ինչա երկրում կատարվում։ Իմ տպավորությամբ կա երկու աշխարհ, կա ձեր աշխարհը եւ կա աշխարհ, որտեղ մենք ենք ապրում եւ գիտենք ինչա տեղի ունենում։
Եվ ձեր աշխարհում դուք շրջապատել եք ձեզ մարդկանցով, ովքեր ձեզ չեն ասում ինչա կատարվում։ Եկեք այս ձևով ձևակերպենք։ Որովհետև եթե ասում են ինչա կատարվում, ապա ուրեմն պետքա փոփոխություններ տեղի ունենան։ Եթե փոփոխությունները տեղի չեն ունենում, ուրեմն չեն ասում կամ ասում են դուք փոփոխություններ չեք անում։ Մենք հայտնվել ենք ճահիճում, պարոն Սարգսյան։ Սա ճահիճ է, սա ֆեյք կառավարման համակարգ է, սա ֆեյք պարլամենտական համակարգ է, եւ ես իմ հոդվածում խոսում եի այն մասին, որ երբ որ ինչ լինում ասում են, բա ժողովուրդը մեզ անդրե, բա ժողովուրդը մեզ անդրե, մենք ենք որոշում, բա մենք պետք է ասենք, բա ով պետք է ասի, բա ինչ ենք դասում, ով պետք է ասի, այսինքն ժողովուրդը ձեզ անդրե, ձեր նշանակած դատավորներին նայենք, ձեր նշանակած քաղաքապետերին նայենք, ո՞ր մեկը ասեմ, մի քաղաքապետը մեկից բեթար է, այն մեկից պրծնում ենք, ասում ենք, էսա կգա ավելի լավը, ասենք Վանաձորի օրինակով ասեմ, պարոն Սարգսյան, ասենք մարդիկ են, որ ինձ թվում է, մենք ժողովրդին ասենք, ձեռենք առնում մարդկանց, ասում ենք, էս մարդը ինչ ա ուզում անի, ինչ ա ուզում, ինչի համար է, էս մարդը եկել մեր մոտ։ Եվ մյուս բանը, էստեղ շատ խոսվեց ձեր կենսագրությունից, դուք ամակ ունեք, պատերազմ, պաշտպանության նախարարություն, այո, ամակ ունեք, բայց ես ձեզ տեղեկացնում եմ, պարոն Սարգսյան, ես ձեզ ուզում եմ էս լույսը պետք է այստեղ սփռել, այսօրվանից սկսվում է ուրիշ Սերժ Սարգսյանի կենսագրություն, եթե դուք այսօր ընտրում եք վարչապետ, որտեղ այն կենսագրությունը, դա նախագահ Սերժ Սարգսյանի կենսագրությունն էր, հիմա վարչապետ Սերժ Սարգսյանի կենսագրությունն է, որը չի ունենալու քավության նոխազ, մարդիկ, որ ոչ մի բանի հետ կապ չունեն ու այստեղ գալիս են խոսում են։ Մեր նոր այս թարմ ամենագեղեցիկ բոլոր վարչապետների մեջից երևի բանը, ամենագեղեցիկ վարչապետը։ Ինչ եք դա ասում, ես կարամ վարչապետ դառնամ, ես կարամ աշխատեմ, ես կարամ փորձեմ, այո, ես ուզում եմ, ես չեմ համոզում Սերժ Սարգսյանին, մեկ է վերջում դա ասած ես համոզում ա, ինքնա խնդրում, բան հանրապետական մյուս գործադիր մամնյանթամներն ասում են, այո, Կարեն Կարապետյանը ճիշտ ասում, մենք չենք իր հետ համաձայն, մնաց իր վրա այդ առաջադրումը։ Այս ա վիճակը, պարոն Սարգսյան, այս պահին հազարավոր մարդիկ փողոցներում են ու դուք ժամեր անց, ես վստահ եմ, որ պետք է ձեզ ընտրեն բոլոր այստեղ, ովքեր որ պետք է ընտրեն, ժամեր անց դուք դառնում եք Հայաստանի պետության վարչապետը ձեր ձևավորած նոր սահմանադրությամբ։ Հրայր Թոմասյանի ականջները ընդեղ կան, չի հանգիստ նստած է։ Այդ սահմանադրությամբ ոստիկանապետը ուղղակիորեն ենթարկվում է ձեզ, պարոն վարչապետ։ Ոչ ոք չի կասի, դե կոլեգիալ մարմինը, դե կառավարությունը, ուրեմն գիտեք իրանք, չգիտեմ, հրաման ով ա տվել, չգիտեմ ով ա տվել, մեկի քթից արուն եկավ, ձեզ են մեղադրելու։ Մեր թիվ մեկ խնդիրը հիմա պետքա լինի ամեն ինչ անել, որ ուշ չկիրառվի խաղաղ ցուցարարների նկատմամբ։